Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Սիսակ Գաբրելյան։ Շնորհակալ եմ, սիրելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունման են ձեզ դատին են ներկայացնում հարկային օրենսգրքում փոփոխությունները, ինչպես գիտեք, խոսքը վերաբերում է աշխատող ուսանողների ուսման վարձի եկամտահարկով փոխհատուցելու նախագծին, երկար սպասված է նախագիծը, կարծես թե հասնում է իր հանգուցալուծմանը։ Ստացել եմ այս ընթացքում Բարգավաճ Հայաստան խմբակցությունից երկու առաջարկի մասով էլ տվել եմ հանձնաժողովում իմ կարծիքը, ինչպես գիտեք, նախնական տարբերակում էլ ես եւ նախագծի մյուս հեղինակ Տիկին Մակունցը առաջարկել էինք, որ սկզբնական փուլում տարածվի բոլոր ուսանողների շրջանում, բայց հետագայում եւ կրթության նախարարության հետ եւ նաեւ կրթության փորձագետների հետ քննարկման արդյունքում մենք եկանք այն եզրահանգման, որ քանի որ սա ըստեղության բոլորովին նոր ինստիտուտ է, սկսենք քայլ առ քայլ եւ արտոնությունը կամ այս եկամտային հարկի վերադարձը տարածենք միայն մագիստրատուրայի եւ ասպիրանտուրայի դեպքում, հետեւաբար այս առաջարկը մեզ համար այս փուլում ընդունելի չէ։ Թող գործի օրենքը, տեսնենք իր առավելությունները, թերությունները եւ հետագայում, եթե արդեն առաջացում կա, նաեւ նոր կրթության մասին օրենքի շրջանակներում քննարկենք այս տարբերակը։ Երկրորդ առաջարկը վերաբերում էր մոգի շեմ սահմանելուն, սա նույնպես կրթության եւ գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության կողմից այդ թվում առաջարկվել էր չընդունել, որովհետեւ ինքը իր մեջ կարող էր որոշակի կոռուպցիա նաեւ ռիսկեր պարունակել, հաշվի առնելով, որ ուսանողը կարող է որոշակի այսպես, հա, նաև կամ դասախոսը ոչ թե կոռուպցիոն, այլ նաև կաշկանդվածություն ունենար ուսանողին գնահատականը ցածր կամ ավելի բարձր նշանակելու հարցում։ Մենք կատարել ենք 2-3 փոփոխություն, խոսքը գնալու է արդեն ոչ թե ռեզիդենտ համարվող քաղաքացիները կարող են օգտվել, այլ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող մեր ուսանողները, եթե ուսմանը զուգահեռ կաշխատեն կառավարության կողմից հաստատված մասնագիտություններում, ապա միայն նրանց համար կտրամադրվի եկամտահարկի վերադարձը եւ նաեւ ձևակերպումն է փոխվել, եկամտահարկի վերադարձը կհաշվարկվի սեպտեմբերի 1-ից սկսած, եւ եթե անգամ կառավարությունը այս 2 ամսվա ընթացքում, ինչպես օրենքում է ամրագրված, հաստատի այդ մասնագիտությունների ցանկը, տվյալ մասնագիտությունը, օրինակ, երկրորդ կուրսի ուսանող կլինի, ինքը նույնպես կկարողանա օգտվել այս արտոնությունից։ Այսքանն էին, շնորհակալություն։